2000 թվականը Հայաստանը փակում է 8 տոկոս տնտեսական անկմամբ, պնդում են համաշխարհային բանկի փորձագետները, նախօրեին ֆինանսական այս ազդեցիկ կառույցի կողմից հրապարակած համաշխարհային տնտեսության հեռանկարները կոչվող ծավալուն զեկույցից, սակայն պարզ է դառնում, որ 2021 թվականին հայաստանյան տնտեսությունը վերականգնման որոշակի շանսեր ունի։ Համաշխարհային բանկի վերլուծաբանների կանխատեսմամբ նոր մեկնարկած տարում Հայաստանի տնտեսությունը կարող է աճել ավելի քան 3%-ով, նշեմ դեպ, որը համաշխարհային բանկի հրապարակած տվյալների 2020 թվականին տնտեսական անկման ծավալներով Հայաստանը արևելյան Եվրոպայի եւ ԱՊՀ երկրների առաջատարներից մեկն էր 2020-ին Հայաստանից վատ տնտեսության վիճակը եղել է միայն Չեռնոգորիայում, Խորվաթիայում, Կոսովոյում եւ Ղրղստանում։ Ինչ վերաբերում է Հայաստանի անմիջական հարևաններին, ապա համաշխարհային բանկի տվյալների համաձայն նախորդ տարի տնտեսության անկումը Վրաստանում 6, իսկ Ադրբեջանում 5% է կազմել։ Այս տարի արդեն ըստ բանկի փորձագետների վրացական տնտեսությունը կարող է շուրջ 4%-ի աճ ապահովել։ Վերջին տարիներին տնտեսական աճի աննշան տեմպեր ապահովող Ադրբեջանում այդ միտումը կպահպանվի նաև 2021-ին։ Համաշխարհային բանկի կանխատեսմամբ Ադրբեջանի տնտեսության աճը այս տարի չգերազանցի 2%-ը։ Բանկի մասնագետների գնահատմամբ Հարավային Կովկասում նախորդ տարի արձանագրված կտրուկ անկման գլխավոր պատճառները երկուսն էին՝ կորոնավիրուսի համաճարակն ու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ծագած պատերազմը ընդհանրապես։ Համաշխարհային բանկի մասնագետների համոզմամբ քաղաքական անկայունությունը դարձել է արևելյան Եվրոպայում տնտեսական կյանքի բնականոն զարգացումը վտանգող գլխավոր ռիսկերից մեկը։ Աշխարհ քաղաքական լարվածության խորացումը Եվրոպայի երկրներում, ինչպես նաև կենտրոնական Ասիայում տնտեսական աճին խոչընդոտող գործոններից մեկը կարող է դառնալ։ Նշում են զեկույցի հեղինակները, ընդգծելով, որ նմանատիպ լարվածության դրսևորումների թվին կարելի է դասել հայ-ադրբեջանական խաղաղ համաձայն ինագրի հնարավոր տապալումը, Բելարուսում քաղաքական լարվածության աճը կամ Ուկրաինայում իրադրության սերումը։ Այս ամենն ըստ համաշխարհային բանկի մասնագետների կարող է հանգեցնել մեջբերում հավելյալ պատժամիջոցների, ինչն իր հերթին հնարավոր է զգալի լարվածություն ստեղծի ֆինանսական շուկաներում։ Չնայած դրան, համաշխարհային բանկի մասնագետներն իրենց զեկույցում որոշակի զգուշավոր լավատեսության տեղ այնուամենայնիվ թողնում են, մասնավորաբար հարավկովկասյան տարածաշրջանի պահով։ Համավարակի եւ կոնֆլիկտի հարուցած ցնցումների թուլացմանը զուգահեռ, ինչպես նաև զբոսաշրջության ոլորտի, գործարարների եւ սպառողների վստահության վերականգնման ֆոնին Հարավային Կովկասում տնտեսական աճը 2021 թվականին կանխատեսվում է 2.5%-ի սահմաններում, պնդում են համաշխարհային բանկի մասնագետները։ Նրանց համոզմամբ մեջբերում ակնկալվում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության մասին հայտարարությունը կնպաստի տարածաշրջանում աշխարհ քաղաքական լարվածության նվազմանը։ Խոսելով Ադրբեջանում տիրող կացության մասին, համաշխարհային բանկի վերլուծաբաններն այստեղ ևս տնտեսական ակտիվության որոշակի աճ են կանխատեսում գրելով։ Ադրբեջանական տնտեսությունը կշահի նավթի գների կայունացման եւ վերականգնողական աշխատանքների ընթացքում ակնկալվող ներդրումների շնորհիվ։ Ինչ վերաբերում է Հարավային Կովկասին սահմանակից երկրներին, ապա 2020 թվականին տարածաշրջանի միակ երկիրը, որ տարին փակել է տնտեսական աճով, Թուրքիան է եղել։ Այն ճիշտ է ընդհանրը 0.5% է կազմել, արձանագրում են զեկույցի հեղինակները։ Համեմատության համար, սակայն, Ռուսաստանում տնտեսության անկումն անցած տարի 4% է կազմել, իսկ Իրանում 3.7%։ Այս տարի, ըստ բանկի մասնագետների, ռուսական տնտեսությունը կաճի ընդամենը 2.5%, իրանականը 1.5%-ով։ Թուրքիայում տնտեսական աճի ծավալներն ըստ համաշխարհային բանկի կարող է գերազանցել 4%-ը։ Զեկույցի հեղինակները նաև միջնաժամկետ կանխատեսումներով են հանդես գալիս, նշելով, որ նախնական գնահատականների համաձայն 2022 թվականին տնտեսական աճի ծավալները Հայաստանում եւ Ադրբեջանում կհասնեն 4.5%, իսկ Վրաստանում 6%-ի։ Նույն ժամանակահատվածում Ռուսաստանում տնտեսական աճի ցուցանիշն ըստ համաշխարհային բանկի չի գերազանցի 3%-ի ցուցանիշը։